Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթի նստավայրն է Չորեք կողմած փակ ոստիկանների կողմից հսկվում է ու անգամ այգի մտնելու հնարավորություն չի տրվում, նշեմ, որ լրագրողներին էլ թույլ չեն տալիս դատարանի շենք ներս մուտք գործել։ Իսկ դատարանում ընթանում է Ռոբերտ Քոչարյանի և մյուսների գործող դատական նիստը։ Նշեմ, որ ամբողջ երկայնքով այսպես ոստիկաններ են տեղակայված ու մուտքն ու ելքը բոլորի համար, այդ թվում և լրատվամիջոցների ներկայացուցիչների համար փակ է, անհասկանալի է, թե ինչու, որովհետև պարետի որևէ նման որոշում չկա, որ այգին կամ դատարանը պետք է այսպես ամբողջությամբ շրջափակված ու փակ լինի։ Իդեպ, եթե նախկինում դատարանի բակը գոնե բաց էր լրատվամիջոցների ներկայացուցիչների այնտեղ գտնվելու և աշխատելու համար, ապա հիմա ըստեյության սահմանափակում են մեր աշխատանքը ամբողջությամբ։ Այժմ ձեր էկրաններին ամբողջ տարածքով մեկ ցույց եմ տալիս, թե ինչ հեռավորության վրա է դատարանը գտնվում և ըստ էության ինչպես է այն հսկվում և փակ լրատվամիջոցների համար, թե ինչ վտանգ կարող են ներկայացնել իրենցից լրատվամիջոցների ներկայացուցիչները անհայտ է և որևէ, նշեմ, որ օրենքով կամ պարետի որոշմամբ որևէ նման սահմանափակում չկա, որը թույլ կտա խոչընդոտել լրագրողի ըստ էության օրինական գործունեությանը, քանի որ գտնվելով դատարանում լրատվամիջոցները իրենց գործառույթն են իրականացնում և որևէ խախտումի մասին խոսք լինել չի կարող։ Հավելեմ նաև, որ այստեղ գտնվող լրագրողները բոլորը կրում են անհրաժեշտ դիմակները, ձեռնոցները, անհրաժեշտության դեպքում կարող են պահպանել նաև մնացած բոլոր կանոնները։ Ես նաև հավելեմ, որ դատարանի դահլիճը, որտեղ տեղի է ունենում դատական նիստը, ապակեպատ է և բացի դրանից դատարանում լրագրողները կարող են սոցիալական հեռավորություն պահել միմյանցից, քանի որ ներսը բավականին ընդարձակ է, դահլիճը բավականին ընդարձակ է և ըստ էության իրարից հեռու գտնվելը բացառված չէ և բավականին հնարավոր է։ Դուք տեսաք, թե ինչ հեռավորության վրա է դատարանը հսկվում, որքան ոստիկաններ են այստեղ տեղակայված և փորձենք հասկանալ պատկան մարմիններից, թե որն է պատճառը, որ այսպիսի խիստ հսկողություն են սահմանել և ըստ էության սահմանափակում են մեր իրավունքներն ու մեր աշխատանքը։ Նշեմ նաև, որ անգամ այգի մտնել թույլ չեն տալիս, այգու ներսում միայն ոստիկաններ են, այնտեղ մեզ հարցրեցին, եթե տուն ունեք, կարող ենք ձեզ էլ թույլ տալ, բայց ըստ էության աշխատանքի եկած լրագրողները պարտավոր չեն դատարանի բակում տուն ստեղծել իրենց համար։